Արցակուրտից հետո մեր տրամադրությունը կարող է կտրուկ ընկնել, հատկապես այն պարագայում, եթե մեզ այդպես էլ բախ չի վիճակվել հանգստանալ։ Ինչպես կարելի է հաղթահարել հետ արցակուրտային ստրեսը, փորձենք միասին բացահայտել։ Ողջույն, հիպոկրատիայի այսօրվա թեման հետ արցակուրտային ստրեսի մասին է։ Ինչու է մարդկանց մեծամասնությունը արցակուրտից հետո ստրես ապրում։ Բնականաբար օրգանիզմը հանգստից անցնում է ակտիվ կենսակերպի, և եթե դիտարկենք հետևյալ կերպ, հանգստանալու ժամանակ օրգանիզմն էլ թույլանում է հանգստանում, երբ որ անցնում է արդեն աշխատանքային ռեժիմին, պահանջվում է արդեն ակտիվ ռեժիմ, որը օրգանիզմից պահանջում է ադապտացիա։ Այս առումով վիճակագրությանը եթե դիմենք, ստացվի, որ մոտավորապես մարդկանց 80% մոտ հանդիպում են հետ արցակուրթային դժվարություններ, սակայն կան անհատական տարբերություններ, ոմանք ավելի հեշտ են ադապտացվում այս շրջանում, ոմանք մի փոքր դժվարությամբ։ Այստեղ մեծ դեր կարող է ունենալ նաև հանգստի տևականությունը և որակը, ինչպես նաև անհատական առանձնահատկությունները, և շատ կարևոր մի բան եմ ուզում նշեմ, սերը աշխատանքի նկատմամբ։ Նրանք, ովքեր սիրում են իրենց աշխատանքը, բավարարված են իրենց գործունեությամբ և դրական մթնոլորտ կա իրենց կոլեկտիվում, ավելի հեշտ են ադապտաց։ Ասում են, որ տարբեր անհատներ տարբեր կերպ են հանգստանում և նրանց պահանջ հանգստի նկատմամբ տարբեր է։ Չմոռանանք, որ հանգիստը կարևոր նախապայման է առողջության համար, ինչպես նաև հետագայում գործունեության արդյունավետությունը ապահովելու համար, հետևաբար անհրաժեշտ է անպայման հանգստանալ։ Իհարկե, ազնային առանձնահատկությունների ձեռնելով նորից կնշեմ, որ այո, հանդիպում են մարդիկ, ովքեր գնում են հանգստանալու, բայց չեն կարողանում կտրվել աշխատանքից։ Այս դեպքում ևս անհրաժեշտ է զերծ մնալ այն տեղեկատվությունի և այն միջոցներից, օրինակ ինտերնետի օգտագործում և այլը, որը չի թողնում, որպեսզի նրանք լիարժեք հանգստանան։ Արցակուրտից հետո ստրեսից ձերբ հազատվելու մեկ այլ լավ տարբերակ է աշնանը բաց երանգներով հագուստ հագնելը, քանի որ մուգ գույները չեն կարող հաղորդել այն ուրախ տրամադրությունը, ինչը կարող են անել վառ գույները։ Եթե դիտարկենք հետևյալ կերպ, որ հանգստից հետո սովորաբար լինում է և կենսաբանական և հոգեբանական ռիթմերի փոփոխություն, ապա նախ և առաջ անհրաժեշտ է օրգանիզմին տալ հնարավորություն վերականգնել այդ կենսաբանական և հոգեբանական ռիթմերը, ինչպես քնելու, սնվելու ռեժիմի կարգավորում, ֆիզիկական ակտիվությունը խրախուսվում է, ցանկալի է, որ օրվա ընթացքում գտնեն ժամանակ զբոսնելու համար, այսինքն մաքուր օդը ևս խրախուսվում է։ Բացի դրանից շատ կարևոր է, որ նախքան հանգստի մեկնելը կարողանան անավարտ գործեր ավարտին հասցնել, որպեսզի երբ որ արցակուրտից վերադառնան արդեն, կուտակված հոգսեր չլինեն իրենց համար և ադապտացիան ավելի հեշտ լինի։ Հաճախ մենք աշխատանքային գործերին մեծ լարվածություն ենք վերագրում, սակայն արցակուրտից աշխատանքին ավելի հեշտ անցնելու համար ուղղակի անհրաժեշտ է աստիճանաբար վերադառնալ ամենօրյա գործերին, միաժամանակ հետևելով լավ մասնագետների հորդորներին և չմոռանալով, որ առողջությունից կարևոր միայն առողջությունն է։ Մնացեք սիրով։